Այսօր խոսենք Yandex-ի այն անհոգի ու նյարդեր քայքայող ստեղծագործության մասին, սուպորտի կամ աջակցման կենտրոնի։ Ուրեմն պատկերացրեք վիճակը։ Վարորդը ռեալ պրոբլեմի մեջ է ընկել։ Կարող է ծրագիրն ա կախել ու փողերն են կորել։ Կարող է պատվերի հետ կապված լուրջ կոնֆլիկտ ա։ Կամ, Աստված մի արասցե, օքեյ, ավարիա ա եղել դրսում։ Դու պանիկայի մեջ գրում ես սուպորտին, հույս ունենալով, որ այնտեղ կենդանի մարդ կա, որ քեզ կօգնի։ Բայց ի՞նչ ես ստանում դրա փոխարեն։ Մի հատ անուղեղ ռոբոտ, որը քեզ վայրկյանը մեկ ուղարկում ա ստանդարտ շաբլոններ։ Շնորհակալություն դիմելու համար, մենք կուսումնասիրենք հարցը։ Կամ ալգորիթմը ավտոմատ է որոշում։ Ախպեր ջան, ես քեզ լուրջ դարդ եմ պատմում։ Ինձ ռեալ օգնություն ա պետք, իսկ դու ինձ copy-paste արած հեքիաթներ ես գրում։ Կորպորացիան էնքան ա ժլատացել, որ նույնիսկ փող չի ուզում ծախսի կենդանի օպերատորների վրա, որ իրա իբր գործընկերոջը նեղ պահին տեր կանգնի։ Մեզ թողել են մենակ, անհոգի ծրագրի հույսին, որը պրոբլեմ լուծելու փոխարեն ուղղակի ցրում ա քեզ։ Սա սուպորտ չի, սա ծաղրանք ա։